վաղ առավոտից արդեն լինի 8 ժամ է, ներսում քննում են գործը։ Դուք որպես աջակից այստեղ եք, կասեք երկու բառով ինչ եք կարծում գործի մասին։ Ես գործի մասին խոսելու բան չունեմ, որովհետև մասնագետներն են խոսում դրա մասին։ Ես կասեմ, որ Գագիկ Ծառուկյանը իմ ավագ ընկերն է, իսկ ես Սուրենն եմ երևանցի, ես իմ ընկերներին մենակ չեմ թողում երբեք ու ոչ միտեղ, դա իմ հոր դաստիարակությունն է, ու իմ նման տղեկ շատ ու շատ կան, իմ նման դաստիարակված մարդիկ մեր երկրում շատ կան, ու անպայման չի, որ պարոն Ծառուկյանը ինչ-որ բան արած լինի, ինչ-որ մեկի համար, որ այդ մեկն էլ հարկ եղած դեպքում աջակցի, անարդարության դեմ պետք է պայքարեն յուրաքանչյուր հայ։ Այսքան մի բան ես կարամ ասեմ։ Նշեցիք, որ ձեր մեծ ընկերն է, խոսում է շատ իր բարեգործությունների մասին, ավելի լավ երևի թե դուք կպատմեք, ինչ էր պատմում, ինչ է ասել։ Նայեք, նույն բարեգործությունների մասին ես չի որ պետք է խոսամ, համացանցը լիքն է այն նյութերով, որ իրականում արվել է այդ բարեգործությունները։ Ես վերջի շրջանում աջակցում էի ու ամեն ձևով տարածում էի Քրիստոսի արձանի կառուցման, հատիսի գագաթին կառուցման շինարարական ընթացքին, որովհետև յուրաքանչյուր հայ պետք է աջակցի այդ գործին, որովհետև այդ գործը Հայաստանին բերելու է միլիոնավոր տուրիստներ, իսկ մեր տնտեսական վիճակը զարգացնելու միակ հույսը դա է, տուրիստ բերելն է, որովհետև չունենք ծով, չունենք լավ ընկեր հարևաններ, այնպես որ պետք է աշխատենք ինքներս մեր վրա ու այս նմանատիպ անարդարությունները պետք է վերանան։ Ես վստահ եմ, որ օրերից մի օր կվերանա, նենց չի, որ սենց օրեր ենք անցել, օրեր են կմտնեն, անց կվենան, հայեր ջան, մի լռեք, ես այդ մենակ ձեզ կարամ ասեմ, աշխատեք ուղղակի կողքով չանցնեք անարդարության, որովհետև այդ անարդարությունը մի օր էլ ձեր դուռը թակի, այնպես որ զգուշ ու զգոն եղեք։ Շնորհակալ եմ։